ביקש הרייר להתעמת עם עברו, עם השדים שהיו בכנסייה. Փետրվարի 29-ին Իսրայելական 10-րդ հերոստալիքը անցյալի դևերը վերնագրով 15 րոպեանոց ֆիլմ է ցուցադրել Երուսաղեմի հայկական ժառանգավորած վարժարանում տարիներ առաջ մանկապղծության դեպքերի մասին։ Ֆիլմում վարժանի նախկին սան 38-ամյա Հրայր Եզեգելյանը պատմում է, թե ինչպես է մանուկ հասակում սեռական ոտնձգության ենթարկվել հոգևորականների կողմից։ Իր պնդումները Եզեգելյանը հաստատում է անցնելով նաև ստի դետեկտորի թեստը։ Սիվիննեթի հետ զրույցում նա ասում է, որ հոգեբանական մեծ դժվարությունների միջով է անցել խնդիրը բարձրացնելու համար։ Երկու տասնամյակ նոր միայն ուժ է գտել խոսելու պատահածի մասին։ Որպես հայ ժողովուրդ, մենք այս տաբուն, մեր մեջ այս թույնը նստել է ուժեր, և մենք չենք կարողանում խոսալ, որովհետև մենք այդ ամոթը ապրում ենք մեր կյանքերի մեջ, և ես իմ հոգեբանի օգնությամբ ես տարիներ ետ չարչարվելուց հետո անձնասպանության մտածումներուց հետո, որ հոգեբանը ինձ շատ է օգնել, ուժը ունեցել եմ այսքան երկար տարիների հետ, որ գամ առաջ եւ ասեմ, հերիկա դուք բռնապարեք հայ հոգեվորականներ, հերիկա բռնապարեք հայ երեխեքներին։ Իսրայելական հերոստալիքի ֆիլմում Եզեգելյանը լրագրողի հետ գալիս է Բեթխեհեմի Սուրբ Ծննդյան տաճար, մոտենում վանքի հոգևոր հովիվ հայր Խաթ Ջունդուրյանին։ I wanted to ask you about a guy named Ryer. Do you know his name? Take this. Ryer. Who's Ryer? Yeah, he is the pedophile. Psychopath pedophile. Do you know him? He raped me. Do you know him? Of course he knows me. We came to make photo that he raped me. Yeah. So this guy is the head of the church and he raped me and look how he behaves with me. So why did you rape me? Why? Why? Please stop and go out from here. Why do you want us to go out? Go out from here. You want to say sorry what you did to me? Go out from here. You don't want to say sorry? Go out from you here. You don't want to say sorry? Hello. Go out from here, I tell you. Yalla. Don't touch me. Don't touch me. Yalla. Bich gisharnageskor pananel bziknerun. Lezu anel. Ganeskor lezu? Mikrob. Եզեգելյանը պնդում է, որ հայր Խաթը, որն իր ուսանելու տարիներին ժառանգավորած վարժանի հսկիչ էր, սեռական բռնության է ենթարկել իրեն 12 տարեկան հասակում։ Ինքը իր մատն էր մտցնում իմ որի մեջ, ամոթ ասելը, ասում էր քու մեջը, որիդ մեջ լեզու գա, և ես ուզում են այդ լեզուն հանեմ, և ինքը սադիստ էր, ցավցնում էր ինձ։ Ես մինչև այսօր, եթե դու ուզում ես իմանաս, ինչի դուրս չեմ ելել, ես դարիներ սենյակից դուրս չեմ ելել իմ վախից, ինձ ասում էր դու AIDS ունես, ես քեզ պդի պուժեմ, չկա անենց բժիշ, որ քեզ գարա պուժի, ես քեզ գպուժեմ, ինձ ասում էր, ուրեմն ես այս լեզուն պդի անեմ, որ դու erection ունենաս, ոնց որ դու տղամարդ չես լինե, և ինձ ուզում էր իր առջև ես masturbate անեի, որ ինքը իմ sperm-ը ստուգեր, եթե ես առողջ եմ sperm-ը, թե չէ։ Եզեգելյանը երկու այլ անուն է տալիս, որոնք սեռական բռնության են ենթարկել իրեն. Վահե Աթարյան, որը ներկայում Բրազիլիայում հունական ուղափառ եկեղեցու հովիվ է, որպես հայր Դիմիտրիոս. Մյուսը Դավիթ Արքեպիսկոպոս Սահակյան, որը եղել է Սուրբ Աթոռի լուսարարապետը ժառանգավորած վարժարանում հրայրի ուսանելու տարիներին։ Արքեպիսկոպոս Սահակյանը 1997-ից հայ առաքելական եկեղեցու Լիոնի թեմում էր։ Այս մարդկանց գտնելու համար նա հասնում է Ֆրանսիա և Բրազիլիա։ Իսրայելական հեռուստատեսության ֆիլմում Եզեգելյանը ներկայացնում է հայր Դիմիտրիոսի հետ իր գաղտնի տեսագրությունը Բրազիլիայի Սան Պաուլո քաղաքում։ Վատ լսվող ձայնագրությունում հայր Դիմիտրիոսն ընդունում է, որ բռնաբարել է հրայրին։ Ասում է դա փորձություն էր, և որ հրայրից հետո այլևս նման բան չի արել։ First, the only child. So my count psychology. After you, I never with a child. Մինչև Բրազիլիա գնալը, հրայրը 2012-ին մեկնել էր Ֆրանսիա, գտել Դավիթ Արքեպիսկոպոս Սահակյանին, որը ծերանոցում էր մնում։ Ես գնացի 2012-ին Ֆրանսիա, գտնալու Արքեպիսկոպոսին, որ ինքը չէր ապրում եկեղեցիի մեջ, և ինքը շատ զարմացավ, և որ ես իր թուրը խփել եմ։ 2012-ին իրանը սկսել եմ ձայնագրել, գնացել եմ իր մոտ, և ինքը ներողություն է խնդրել,
2013-ին Ֆրանսիայի ոստիկանությունը ընդունել է Հերարեզը Գիլանի բողոքը Դավիթ արքեպիսկոպոս Սահակյանի դեմ։ Այս տարվա փետրվարի 22-ին Ֆրանսիայի դատախազությունը արքեպիսկոպոս Սահակյանին մանկապղծության մեղադրանք էր առաջադրել։ Արքեպիսկոպոսը մահացավ մի քանի օր առաջ, մարտի 16-ին։ Նա երիկամների հիվանդություն ուներ եւ բուժում էր անցնում։ 81-ամյա արքեպիսկոպոսը կամավոր է հրաժարվել դիալիզից եւ փաստացի գնացել ինքնասպանության։ Արքեպիսկոպոսի մահվան կապակցությամբ մարտի 17-ին հաղորդագրություն տարածեց Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը, նշելով, որ ամենայն հայոց կաթողիկոսը եւ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի միաբանությունը խորապես ցավում եւ սկում են բարեհիշատակ Դավիթ Սրբազանի վաղճանը։ Արքեպիսկոպոսի մահվան անդրադարձավ նաեւ Լիոնում լույս տեսնող Le Progrès թերթը, բոլորովին այլ դիտանկյունից։ Մարտի 19-ի համարում թերթը հոդված էր ապարակեց մանկապղծության դեպքը հարվածում է հայկական եկեղեցում վերնագրով։ Դեպքի առիթով Civilnet-ի գրավոր հարցմանը Մայր Աթոռից պատասխանել են. «Մեզ փոխանցված տեղեկություններով մեղադրանքը հերքվում է, սակայն այս եւ նաեւ ձեռնարկվող քայլերի մասին ամբողջական տեղեկատվություն կարող եք ստանալ Պատրիարքարանից»։ Civilnet-ի Երուսաղեմի հայոց Պատրիարքարան ուղղված էլեկտրոնային հաղորդագրությունները մնում են անպատասխան։ Անպատասխան է նաեւ Պատրիարքարանի հեռախոսը։ Հրար Եզեգելյանն ասում է, որ Պատրիարքարանը փոխանակ հեռացնելու մանկապիղծ հոգևորականին փորձում է կոչել դեպքը։ Ավելին, նա նշում է, որ Պատրիարքարանի ցուցումով իրեն թույլ չեն տալիս մտնել իր տուն։ Եզեգելյանը դատական հայց է ներկայացրել Պատրիարքարանի դեմ։ Մարտի 17-ին Ռամլե քաղաքում կայացած դատական առաջին նիստին Պատրիարքարանի ներկայացիչները հերքել են, որ խոչընդոտում են Եզեգելյանի մուտքը բնակարան։ Civilnet-ին չհաջողվեց մեկնաբանություն ստանալ Երուսաղեմի հայ համայնքի ներկայացուցիչներից։ Նրանք հավանաբար չեն ցանկանում որևէ առնչություն ունենալ սկանդալային այս պատմության հետ։